Voilà, c'est à vous l'honneur d'ouvrir l'eau. De la fontaine. Bien, Monsieur le ministre, Baron Bakharar, je suis ravi de vous rencontrer et surtout de vous rencontrer en ces lieux et aujourd'hui. եւ հատկապես Antibelou այսօր եւ այսդեղում, Monsieur le directeur, Baron de Norel, Madame l'ambassadrice, Monsieur l'ambassadeur, Tesfan, Baron Tesfan, Mesdames et Messieurs, Gnakie Baronay, c'est avec beaucoup d'émotion que j'ai entamé ce matin ma visite en Arménie par une cérémonie d'hommage aux victimes du génocide. մեծ ուսմունքով է, որ այսօրվա Հայաստանում այցս սկսեցի ցեղասպանության զոհերի շադակին վարկանքին մոտեցելով։ C'est aussi avec beaucoup d'émotion que je suis ici, à vos côtés, Նույնաչափ ուսմունքով է, որ հիմա այս արարողության գիսում եմ այստեղ, vous les descendants des résistants de Moussadag et les gardiens du souvenir de cet épisode marquant des relations franco-arméniennes. Դուք որ մուսալերան թիմադրողների սերունդներ եք եւ ինչպես նաեւ ֆրանսիական հարաբերությունների նշանագի իրադարձությունների իշադակի պահպանները։ Le mémorial du génocide a fait résonner dans mon cœur la douleur de la perte irrémédiable de ceux qui périrent dans les massacres. Ցեղասպանության ուշարձանը մեր սրտերում շարտերի զոհերի անտառնալի գորուստի ցավը ընչեցուց։ Mais le monument que nous avons inauguré porte un message d'espoir. Բայց այս ուշարձանը, որ իբացումը գադարեցինք հենց հիմա, ուիսի ուղերձ է։ Par leur action, les marins français dont nous célébrons aujourd'hui la mémoire ont permis de sauver des vies. Ֆրանսիացիների նավաստիները, որոնց իշադակը մենք մեծարում ենք այսօր, կյանքեր կրկեցին իրենց արագով։ Sous l'impulsion de l'amiral d'Artige de Fouret. Amiral d'Artige de Fouret կաչալերության։ Et cette action a permis aussi de transmettre un message d'humanité que nous devons aussi perpétuer. Եվ այս իրենց ակտը մարդասիրության մեծ ուղերձ է միաժամանակ։ Et la France, Monsieur le ministre, Monsieur le directeur, est touchée par le geste que l'Arménie lui témoigne en érigeant ce monument. Եվ Ֆրանսիան եւ Մեգարարությունը շատ ստացված է այս ժեստից, որ հիմա գադարեցիք այս ուղղարձանը բացման կապակցությամբ։ Je tiens à vous remercier, Monsieur le ministre, Monsieur le directeur, au nom de la République française, de cette initiative. Կառավարության անվան անունից մեծ շնորհակալություն հայտնել պարոն նախարար եւ պարոն տնօրեն այս նախաձեռնության համար։ Et à titre personnel, je trouve très symbolique de constater que la plus grande partie de ces marins étaient originaires de ma région. Les trois quarts. Cette fontaine, c'est un symbole de vie, symbole aussi de l'élément par lequel les Arméniens de Moussadag ont pu être sauvés. Donc je suis très honoré d'avoir été invité ici pour mon premier déplacement en Arménie et de venir en Arménie en ce jour solennel du centenaire de votre première indépendance. Շատ խորհրդանշական է, որ մենք հանդիպում ենք ոչ թե մեր հանդիպումը ձեր այցը եւ մեր հանդիպումը սկսում է ոչ թե գրասենյակում, այլ այստեղ։ Հայ-ֆրանսիական հարաբերությունները բարեկամության հարաբերություններ եւ այդ բարեկամությունը ունի շատ հստակ արտահայտություն։ Մեր հարաբերությունները պատմական են, մեր հարաբերությունները հիմնված են արժեքների վրա եւ այդ արժեքների հիմքում դրված է մարդու արժանապատվությունը
c'est le respect de l'homme, les droits de մարդու l'homme, ազատությունը։ le respect de la liberté. Մուսալերցիները պայքարել են իրենց ազատության համար, Ils ont justement combattu pour leur liberté, իրենց արժանապատվության համար pour leurs valeurs, pour leur dignité. եւ իրենք գտել են այդ իրենց փրկությունը Et donc ils ont réussi à être sauvés, ils ont trouvé leur բարեկամ Ֆրանսիայի միջոցով։ grâce à la France amie. Այսօրվա մեր այստեղ գտնվելը նաև արտահայտում է, Témoigne որ այն մարդիկ, որ այստեղ ապրում են, մուսալերցիները, que les gens, la population qui vit որոնք ici, c'est-à-dire les descendants des descendants ի վերջո իրենց հանգվարը գտել են այստեղ Հայաստանի Հանրապետությունում ici, à trouver un havre de paix dans notre République en Arménie. եւ հանդիպելով 100-ամյակի Հայաստանի առաջին հանրապետության 100-ամյակի այս De la première indépendance, տոնակատարության այս տոնի օրը peuvent vous rencontrer ici aujourd'hui. ես էլ եմ շատ մեծ խորհրդանիշ տեսնում, որ Cela très symbolique, très emblématique. մեր բարեկամությունը դա երկուստեք ներդրումների հարաբերություններ են, միմյանց հարգելու, միմյանց հետ La force de nos ապագա կերտելու։ ces relations sont fondées sur le respect mutuel. Ես շատ շնորհակալ եմ բոլորին, Et je suis այս très reconnaissant à tous բոլոր մուսալերցիներին, որ բնակվում են այստեղ։ Իրենց ներդրման համար արտահայտելու, ամրապնդելու հայ-ֆրանսիական հարաբերությունները, leur action que l'amitié entre la France et la հայ-ֆրանսիական բարեկամություն։ Je leur suis très reconnaissant Ուզում եմ moi-même. շնորհակալություն հայտնել ձեզ, պարոն Թորզյան, որ դուք այդ ոգին մուսալերցու նույնպես ձեր կողմից, ձեր ներդրումով, ձեր անհատական այդ մասնակցությամբ, Et par notre engagement pour ձեր պատիվ։ et c'est mon honneur. Ես էլ շատ զգացմունքներ եմ ապրում այս պահին, Beaucoup d'émotions en ce moment. որովհետև տեսնում եմ շատ բարեկամության խոսք այդ բառի մեջ, Dans le groupe amitié, je ne vois pas que des mots d'amour. տեսնում եմ շատ հստակ արտահայտություն, Une expression արտահայտություն այդ բարեկամության, շատ շոշափելի։ très concrète de cette amitié. Ես շնորհակալ եմ ձեզ, որ դուք այսօր գտնվում եք Հայաստանում եւ որ դուք այսօր գտնվում եք այս Et շրջանում։ d'avoir pris le temps de